Simonian Hraparakor Atert. Պարոն Փաշինյան, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը կալանավորված է արդեն շուրջ 1.5 տարի. Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը շուրջ 2 տարի. Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանը շուրջ 1 տարի. General Grigori Khachaturov-ը 5 ամիս, Armen Ashotsyan-ն էլ այս պահին գիտեք կալանավորված է, այսօր ի դեպ նրա ծննդյան օրն է. Եվ հարցս հետևյալն է. Այո, կարող եք շնորհավորել։ Շնորհավորում եմ։ Պամփաշը առանց բանի ծննդյան օրն է մարդու։ Բոլոր են մարդկանց ում ծննդյան օրը այսօրը շնորհավորում եմ։ Նշածս բոլոր անձանց մեղքը առաջադրված մեղադրանքով նրանց վերագրող մեղքը ապացուցված չէ, բայց նրանց նկատմամբ կիրառվում է կալանք եւ ինչպես նկատեցիք բավականին երկար ժամանակով եւ իրավաբանական հանրությունը նաեւ շատերը ոչ իրավաբաններ այն եզրահանգումն ունեն, որ կալանքը մարդկանց նկատմամբ հատկապես ձեր քաղաքական ընդդիմախոսների կիրառվում է որպես պատժի միջոց։ Եվ սրան զուգահեռ ձեր կառավարությունը արտադրության նախարարության դեմքով բերում է քրեական օրենսգրքում օրենսդրական փոփոխությունների մի նախագիծ, որով առաջարկվում է գործուն զղջման ինստիտուտը կիրառել նաև ծայրահեղ ծանր և ծանր հանցագործությունների պարագայում։ Եվ այս ամենի հանրագումարում ստեղծվում է մի այսպիսի պատկեր, որ ձեր իշխանության օրոք երկրի իշխանությունն է որոշում, կառավարությունն է որոշում, այսպես ասած, ով նստի և ով չնստի, անկախ նրանից հանցագործություն արել է թե չէ, կամ ինչ ծանրության հանցագործություն է արել։ Ես հույս ունեմ, քանի որ տենց ծննդյան և տարեդարձային բան ստացվեց, ես հույս ունեմ, հանկարծ ձեզ չեմ նեղացնի, եթե մի անեկդոտ պատմեմ։ Եթե իմ մասին չի։ Չէ, ձեր մասին չի։ Ձեր մասին որտեղից անեկդոտ իմանամ ես։ Հազար ներողություն եմ խնդրում, ուղղակի ավելի պատեհ պատասխան հիմա չունեմ։ Եվ ներողություն եմ խնդրում բոլոր այն մարդկանցից, ում անունը Սպարտակ է։ Որտեղ տենց անեկդոտ կա, մեկը մեկին հարցնում է, ասում է, ի՞նչ անունդ, ասում է Սպարտակ, ասում է, ինչի դու որդի ես, որ հիմա ինչ որ դուք պատմում եք, այդ որ թվի մասին էիք պատմում։ Այդ որ թվի մասին էիք պատմում։ 2018 թվականից ես կողմ, շատ չեմ խորացել։ Իսկականից այդ լրիվ այդ Սպարտակի պատմությունն է, որովհետև դուք լրիվ Սպարտակի թվի պատմություն եք պատմում։ Աշոտյանը Սպարտակի թվին է կալանավորվել։ Աշոտյանը Սպարտակի թվին չի կալանավորվել, բայց բոլոր նրանք, ովքեր կալանավորվել են, իրանք Սպարտակի թվի հետ ոչ մի կապ չունեն։ Ես ինչ կապ ունեմ այդ ամեն ինչի հետ։ Եկեք արձանագրենք, ասում են բանը, ընտրություններից հետո ասում են Մամիկոն Ասլանյանը կալանավորվեց։ Ընտրություններից առաջ կալանավորվել, պետք է ասեն ընտրություններից առաջ կալանավորվեց։ Հիմի հարցն էն ա, մարդը կատարել ա ինչ-որ արարք, որը քրեական օրենսգրքով պետքա հասցեագրվի, կալանքնել խափանման միջոցա, թե դատավճիռ, այո, դուք ճիշտ եք ասում, ոչ մեկի մեղքը ապացուցված չի, ոչ մեկի մեղքը ապացուցված չի, քանի դեռ չկա մեղադրական դատավճիռ, որովհետև ես ինչ մեկնաբան եմ ձեր ասածի։ Ես եթե հիմա սկսեմ մեկնաբանել ձեր ասածը, կստացվի, որ ես մեկնաբանելու բան ունեմ, ես բան չունեմ մեկնաբանելու։ Պարոն Փաշինյան, հարցն այն է, որ կան բազմաթիվ այլ խափանման միջոցներ, ընդ որում նաև դրանք համակցված կիրառելու հնարավորություն կա, և կան նաև անձինք, օրինակ, որ վթարի են ենթարկում քաղաքացի հաղի կնոջ, ազատվում են կալանքից, իսկ Արմեն Աշոտյան, օրինակ, կալանավորվում է, և օբյեկտիվ այսպես տպավորություն է ստեղծվում, որ քաղաքական մոտիվներով են կալանավորում և հանդիսանում են քաղբանտարկյալներ։ Ես գիտեք, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրք կա և դատական համակարգ կա, որը ասցինք, որ ամենա կատարյալ դատական համակարգ չի, բայց ձեր նշած
գործերի հետ կապված։ Ես մեկնաբանություն այդ առումով չունեմ, բայց ուրիշ մեկնաբանություն ունեմ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո շատ քաղաքական շրջանակներ ինձ, անձամբ ինձ, մեղադրում էին Շուշին հանձնելու հարցով, ճիշտ է։ Եվ ես էլ այն ժամանակ ասում էի, որ Շուշիի հետ կապված դրվագը պետք է լիարժեք քննվի։ Հետո երկար ժամանակ մարդուկ ասում են, բա ինչ եղավ այդ քննությունը, բա ինչի՞ չի քննվում, էս եղավ, էն եղավ, էն եղավ, էն եղավ, դե քնչական մարմիններն էլ ասում են, դե քննություն է, գնում է։ Հետո եղավ այդ քննությունը, եկավ ինչ-որ արդյունքի եզրահանգման, եղավ կալանավորված անձ։ Հետո սկսեցին կալանավորված անձին պաշտպանող հայտարարություններ, որին իմ ռեակցիան կարծեմ հրապարակային ասել եմ։ Հետևյալներ, ես հիմա չեմ ուզում, չեմ հասկանում, հիմա Շուշի անկման դրվագը ուզում ենք, որ քննվի, թե չենք ուզում, որ քննվի։ Թե Շուշիի անկման դրվագը ուզում ենք քննվի միայն այն դեպքում, եթե պարզվի, որ մեղադրյալը ես եմ պոտենցիալ, եթե ես չեմ մեղադրյալը, արդեն էական չի, պետք չի քննել այդ դրվագը։ Ճիշտ եմ ձեզ հասկանում, ինձ էիք, չէ, մեղադրում հողեր հանձնելու մեջ։ Մեղադրում են, չէ, մարդիկ հողեր հանձնելու մեջ։ Առաջին օրից ես ասել եմ, որ պետք է պատերազմական բոլոր դրվագները քննվեն։ Անընդհատ ասում են, բա ուրա, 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 ուրա։ Հիմա ենթադրենք, եթե եղել է կոնկրետ դեպք, Արիգասարի դրվագ, որ պաշտպանության բանակը, Ադրբեջանը գրավել է պաշտպանության բանակը, ետա գրավել, և եղել է հրամանատար, ով եկել է, ասել է, պտի հանձնեք այդ բանը, այդ բարձունքը ռազմավարական նշանակության։ Հիմա մենք ուզում ենք դա քննվի, թե չենք ուզում ենք դա քննվի։ Թե եթե պարզ, եթե այդ հրամանը ես եմ տվել, դա արժի, որ քննվի։ Եթե ես չեմ տվել, ուրեմն չարժի, որ քննվի։ Հաջորդ դրվագը, հիմա մարդը ըստ էության պետական բյուջեի կամ պետական համասարանի գումարները ծախսելով ենթադրենք իր համար սեփականություն է ձեռք բերել։ Բա մենք ասում են ալանթալանի մասին այդքան խոսում եք, բա ինչ եղավ, բա ովքեր են, բա որտեղ են, հիմի ինչի չքննվեց, բա ուրա քննությունը, հիմա ուզում ենք քննվի, թե չենք ուզում, որ քննվի։ Հիմի չալոց են վերջում ոնց են հայտարարում են ռեպորտաժների ծանուցում, բանը անձ համարվում է անմեղ, քանի դեռ նրա նկատմամբ կայացված չէ դատարանի վճիռ, այսինքն նրա մեղ կապացված չէ դատարանի օրինական ուժի մեջ։ Շնորհակալություն, խնդրում եմ այս իմ բոլոր հայտարարությունները ընկալել այդ ծանոթման հետ համատեղ։ Հիմա ուզում ենք, որ քննվի, թե չենք ուզում, որ քննվի։ Հիմա քաղաքում, մի քաղաքում ենթադրենք սեփականաշնորվել են տարածքներ, հանրությանը պատկանող տարածքներ, որոնք օրենքով սեփականաշնորել չի կարելի, այսինքն հանցանք է դա կատարելը։ Հիմա ուզում ենք, որ քննվի, թե չենք ուզում, որ քննվի։ Մեկ ուրիշ դրվագով, էլի ըստ մեղադրանքի, ես չեմ քննել ոչ մի գործ, ես չեմ քննել ոչ մի գործ, ըստ մեղադրանքի, բանակի մատակարարվել է, եթե ճիշտ եմ հիշում, կարող է նաև սխալ եմ հիշում, ժամկետանց հրթիռներ են օրինակ մատակարարվել և գումարներ են այդտեղ ծախսվել և այլն և այլն։ Ուզում ենք քննվի, թե չենք ուզում քննվի։ Այսինքն, այդ որ ասում եք քաղբանտարկյալ, ի՞նչ նկատի ունեք։ Ես
Նկատի ունեք, որ ինչ, ասենք ձեզ թվում է, մարդերի եվրոպական դատարանը վաղուց բանաձևել է, ինչ է նշանակում քաղ բանտարկել, պարոն Փաշեն, դա ես չեմ դա։ Շնորհակալություն, որ հիշեցրիք, որ շուտ այդ հիշեց, այսքան երկար չէի պատասխանի, բացառվում է ուրեմն, որ այդ մարդիկ լինեն քաղ բանտարկել, բացառվում է։